ազնվությունը կարող եմ ասել իսկական կին տղամարդ է, որոշ տղամարդիկ պետք է օրինակեն, հենց դոնարայի պես կինն է օրինակելի։ Իսկական տղամարդը հենց դոնարայի պես կինն է, ու նա դեռ շատ երկար պիտի ապրի որպես աննկուն գյումրեցի, շիտակ խոսքով ու կենսախին թումորով։ Այսպես է նրան բնութագրել ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանը։ Անուրանալի է դոնարահարությունյանի դերն ու նվիրումը Լենինականի շենացման ու կայացման գործում։ Յուրաքանչյուր ղեկավար հպարտությամբ պետք է շարունակի նրա գործելակերպն այս հարցում։ Այսօր մեզ համար տոն է, տոնախմբություն։ Այսօր ես ուզում եմ իմ և գյումրեցիների անունից որպես նորընտիր քաղաքապետ շնորհավորել դոնարը ասկանասովնային։ Նորընտիր քաղաքապետն իր ձեռքով առաջին շքանշան հանձնեց Հովելյարին։ Նշենք, որ 2001 թվականին դոնարը Հարությունյանին շնորվել են նաև Գյումրու պատվավոր քաղաքացու և Լոս Անջելեսի Գյումրի հայրենակցական միության պատվավոր անդամի կոչումներ։ Հաղթահարել սովետական կարգերի ու վերևներից թելադրված յուրաքանչյուր կարծրատիպ, անարգել անցնել դրանց կողքով ու կայուն հիմքեր ստեղծել քաղաքի հաստատման համար չէր հաջողվի նույնիսկ ամենաուժեղ բնավորությամբ տղամարդուն։ Այդ ամենը ամենադյուրին կերպով հաջողվում էր կանացի քնքուշ և կամային բարձր հատկանիշներով օժտված այս կնոջը։ Եվ այսօրվա հանգստությունները ոչ այնքան ձեզ են հարգավոր, որքան այն հասարակությանը, որի մեջ ապրում եք։ Թեև անցել եք վաստակած հանգստի, սակայն մշտապես ցանկալի հյուր եք, հաճելի զրույցակից ու դաստիարակ։ Շիրակի մարզպետ Աշոտ Գիզիրյանի անունից ևս դոնարը Հարությունյանը պարգևատրվեց հուշամեդալով, թե աշխատանքային տարիների ընթացքում, թե դրան հաջորդող ժամանակահատվածում դոնարը Հարությունյանը պարգևատրվել է մի շարք շքանշաններով ու հուշամեդալներով։ Հաղթական շքեղը շարունակվեց նաև այսօր։ Պաշտպանության նախարարության կողմից նրան փոխանցվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինանշանը։ Այսօր շնորհավորանքի և մարդկանցի խոսքերը ոչ միայն ձեր անցած երկար ուղու, այլև մարդկային ու բարոյական բարձր նկարագրի գնահատականը։ Ֆյուրքի նախարարությունը ևս իր ողջույններ հղել և փոշանվեր ուներ հանձնելու Հոբելյարին։ Որտեղ են, որ աշխատել եք, դուք դրսևորել եք բարձր պատասխանատվություն, աշխատել նվիրումով, այսօր էլ շարունակում եք ապրել ձեր գործին մի նոր բան հավելելու գիտակցությամբ ու պատրաստակամությամբ։ Երանի նրան, ում կսիրի Գյումրին, ու վայ նրան, ում չսիրեց Գյումրին։ Այսպես սկսեց իր խոսքը Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանը։ Այս վսեմ կին քաղաքական գործչի հետ առաջին անգամ շփվել եմ ուղիղ 60 տարի առաջ, երբ ինձ նշանակեցին Լենինականի երաժշտական ուսումնարանի տնորեն, պատմում է կոմպոզիտորը։ Ըստ նրա, դոնարը Հարությունյանը սովետական Հայաստանի կին ղեկավարների շարքում զբաղեցնում է ամենափայլուն ու պատվավոր տեղը։ Եղարվեստական միտք ու ճաշակ։ Ես գնուխ եմ խոնարհում ձեր անցած ճանապարհի առաջ, որովհետև դա մենակ ձերը չի եղել, նաև իմն է եղել, նաև բոլորինս է եղել, որովհետև մենք այդ տարիներին ենք ծնվել և հասկացել ենք, թե ինչ ասել է ղեկավար և ինչ ասել է իր գործին նվիրյալ մարդ։ Այսօրվա մեր քաղաքական դաշտում խիստ պակաս է այն գործիչների թիվը, ովքեր օժտված են համախմբելու նման կարողությամբ։ Սերնդակիցների խոսքերով հենց այդպիսին էր դոնարը Հարությունյանը։ Ալա Բաղդասարյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։